Օձունի շուրջ 60 տարվա պատմություն ունեցող գրադարանը ոչ թե համայնքային, այլ հանրային նշանակության է։ 2016 թվականի նոյեմբերին գրադարանը Հայաստանի Հանրապետության Մշակույթի Նախարարության կողմից իրավաբանական անձի կարգավիճակ է ստացել, իսկ 2017-ին արդեն նախարարության կողմից համալրվել է գույքով ու գրականությամբ։ Դա գրադարանին տվեց երեխաները ավելի հաճախակի դարձրին իրենց այցը գրադարան։ Մենք ստացանք Մշակույթի Նախարարությանից բավականին նորացված լավ գրականություն, ստացանք համակարգիչներ, ստացանք պրինտեր սկաներ, և երեխաները ավելի մեծ հաճույքով գալիս են և օգտվում են համակարգիչներից։ Իրավաբանական անձի կարգավիճակ ստանալու խնդրանքով Ալավերդու համայնքապետին է դիմել նաև Ալավերդու Հովհաննես Թումանյանի անվան գրադարանի անձնակազմը Մշակույթի տան տնօրենի գլխավորությամբ, քանի որ գրադարանը գործում է Մշակույթի կենտրոնի ենթակայությամբ։ Գրադարանի ներկայիս վիճակը բարվոք չէ, սենյակը փոքր է, մութ ու խոնավ, վերանորոգման անհրաժեշտություն կա։ Այս տարվա գրությունը երբ նորից մենք ստացանք քաղաքապետանի կողմից, խորհրդակցեցինք քաղաքապետի հետ, որ այս տարվա բյուջեում չի նախատեսված, որտեղ դա մի փոքր ֆինանսական խնդիրներ է առաջ բերում, որ էլի ֆինանսական պատասխանատուն պիտի լինի քաղաքապետարանը, համայնքապետարանը, բայց հավատարգրված լինելով Մշակույթի նախարարությանը կարող է լինել որոշակի դրական փոփոխություններ։ Փոխհամայնքապետ Արթուր Վարոսյանն այս հարցին տեղյակ է։ Գրադարանի առանձին իրավաբանական անձ ճանաչվել է, ենթադրում է հավելյալ հաստիկների ավելացում, ինչը համայնքային բյուջեն կազմելուց առաջ նախապես պետք է քննարկվի։ Իրավաբանական անձ առանձին դառնալու համար բնականաբար բյուջեում հավելյալ ծախսեր պետք է ավելանան։ Դառնալու նպատակը ուրեմն նշվում է նա, որ նախարարության կողմից առավելություն պետք է ստանան գույքի, չգիտեմ, աշխատելավոճի և այլ տրամադրվելիք գրքերի, պարագանների առումով, բայց նախ պետք է հաշվարկվի և որ բյուջեի քննարկումներն սկսվեն, արդյոք այն ծախսը, որպես առանձին իրավաբանական անձ ավելանալու է և կառավարության, այսինքն նախարարության կողմից տրված արտոնությունների համեմատությունը նույնն է, թե մեզ ձեռնտուավորնա դառնա իրավաբանական առանձին անձ։ Հաշվարկներ անելուց հետո միայն պարզ կդառնա, արդյոք իսկապես ձեռնտու է գրադարանի առանձին իրավաբանական անձ ճանաչվել է, թե ավելի հարմար է դրա փոխարեն գումար հատկացնել և վերազինել ու վերանորոգել գրադարանը, նշում է փոխհամայնքապետը։ Դառնալով իրավաբանական առանձին անձ և նախարարության կողմից տրված աջակցության հարաբերությունը լինի նույնը կամ մի փոքր տարբերություն, ապա տեղի մաս չկա, ավելի լավ է քննարկել այն հարցը, որ այն պարագաները, որ տրամադրվելու են նախարարության կողմից, հետագա տարի նախատեսենք մեր բյուջեով մենք տրամադրենք։ Էմմա Պետրոսյան, Արման Տիտանյան, Լուրեր։